չխոս ենկել այդ թեման մասին։ Նիկոլ Փաշինյանը գալիս է կառավարության նիստերին, կառավարության անդամները ոտքի են կանգնում եւ դա մեկնաբանվեց հարգանք վարչապետի ինստիտուտի նկատմամբ։ Այսօր երբ որ վարչապետի փոխարինի մեջ վարչապետը կառավարության անդամները ոտքի չկանգնեց, եթե դա իսկապես վարչապետի ինստիտուտի նկատմամբ էր այդ հարգանքը, ինչու վարչապետի պարտականությունները կատարողի ներ չկարողացավ։ Ես մի քիչ ճիշտ զարմանում եմ, այսօր մենք կառավարության նիստին ունեցել են 40-ից ավել հարց եւ այնտեղ այնպիսի լավ նախագծեր կան, այնպիսի կարեւոր նախագծեր կան մեր ժողովրդի, մեր բիզնեսի համար, այլ ուրիշ հարցեր էլ կան, հա, ասենք այնտեղ Myler Mountain Resort-ի վերաբերյալ, որը այսպես ասենք հենց իմ նախարար եղած ժամանակվա ընթացքում սկսված, այսպես ասած, ներդրումային ծրագիրը, որը բավական հաջող առաջացնում գիտեք, Եղի Պատրուշ համայնքում լեռնադահուկային համալիրի վերաբերյալ կա կարևոր հարց հավի մսի քվոտաների վերաբերյալ, որը ազդում է հավի մսի գնի վրա, եւ դուք ինչ-որ տենց տարօրինակ եւ որևիցե մեր հասարակության համար որևիցե նշանակություն չունեցող հայփեր եք ուզում բռնել, բայց այդպես չէ։ Չէ, ես ուղղակի զարմանք եմ արտահայտում։ Եվ համարում եմ, որ այս հարցը կարևոր հարց չեմ համարում պատասխանելու համար։